Երևանյան երկօրյա համերգների ավարտին Վլադիմիր Սպիվակովը, ով դարձյալ գերեզույի հիացրեց հայ երաժշտասերներին, մոսկովյան վիրտուոզների կատարյալ տեխնիկայով ու ինքնորինակ մեկնաբանություններով Արամ Խաչատրյան համերգասրահի բեմից դիմելով իր հայ բարեկամներին, նշեց. «Այսօր աշխարհում ամենից շատ պակասում է սիրո էներգիան։ Ձեր ժողովրդի մեջ այնքան սեր կա, որ դուք սիրով կհաղթեք»։ Երևանից մեկնումից առաջ մայստրո Սպիվակովը այցելեց Կոմիտասի թանգարան։ Կոմիտասի երաժշտության անավաղուց է ծանոթ և չափազանց բարձր է գնահատում մեր երաժշտական հանճարի ժառանգությունը։ Թանգարանը ինձ շատ դուր եկավ։ Կոմիտասը նրա կյանքը և ստեղծագործությունը մարդկային ոգու վերելքի և մարդկանց ծառայելու հրաշալի օրինակ է։ Ցանկացած դեպքում պետք է ծառայել։ Աստվածաշնչում գրված է, մենք կոչված ենք ոչ թե իշխելու, այլ ծառայելու համար։ Հայաստանի հետ Սպիվակովի բարեկամությունը սկսվել էր դեռ 88-ից առաջ, բայց հենց Սպիտակի երկրաշարժը դարձավ հռչակավոր երաժշտի և հայերի բարեկամության փորձակարը։ Մոսկովյան վիրտուոզների գեղարվեստական ղեկավարը աղետի առաջին իսկ օրից հայ ժողովրդի կողքին էր իր բարեգործությամբ ու հոգևոր աջակցությամբ։ Հիմա էլ աշխարհակաղակական անընդմեջ ցնցումների օրերում չափազանց կարևոր է համարում մշակութային դիվանագիտության ու արվեստի մարդկանց ուղերձները աշխարհին։ Արվեստը հնուց ի վեր բազմաթիվ գործառույթներ ունի, բայց այսօր գերխնդիրը մարդկանց սփոփանք և զգացմունքների ներդաշնակություն պարգևելն է։ Այսօր մարդիկ տարանջատված են ու անհաշտ, և այնքան ատելություն կա աշխարհում, որ ոչ մի դեպքում աճելու հնարավորություն չպետք է տրվի, քանի որ դա չափազանց վատ վախճանք ունենա։ Կոմիտասի թանգարանում մայստրոն ասեստանն է, հանգամանորեն ծանոթացավ ցուցադրությանը կոմիտասյան մասունքներին և հրաժեշտից առաջ թանգարանի հուշամատյանում գրառեց. «Անկեղծորեն հիացած եմ երաժշտական հանճարին Կոմիտասին նվիրված հոյակապ ցուցադրությամբ. Սերունդների համար չափազանց կարևոր է պահպանել հիշողությունը մարդկային ոգու նման անհավատալի բարոյական արժեքների մասին»։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Առաջին ալիք։